Առավոտ գետեի ընկայքի եթերում, մերոնք շարքն է, բարենցես։ Եվ այսպես մեկնարկած հեղափոխությունը կամ թավշյա հեղաշրջումը իր տարերքի մեջ է, այսօր մենք կարող ենք մի քանի բար խոսել և ներսևորումներից, որ ունենք այս պահի դրությամբ։ Այսպես ասած, համահայկական ցնցումը ազգային ավտագության ծառայության պետի հայտարարություններ, շուրջ 350 այսպես ասած մարդկանց մասին, ովքեր չգիտեն, որ իրենք խոշոր գործարարներ են և հարկեր չեն վճարում, և որ դրանց հեղինակները մի քանի հոգի են։ Ես չեմ ուզում անդրադառնալ, թե ովքեր են դրանք, ինչ անուններ են շրջանառվում, և գուշակելու խնդիրը անշնորհակալ երևույթ է, նաև էական չէ, թե ովքեր են դրանք, ահա թե ինչն է էականը։ Այնպես չէ, որ ազգային ավտանգության ծառայության ղեկավարը 5-10 օր առաջ նշանակվեց և 5-10 օրում բացահայտեց այս հանցախումբը կամ այս հանցավոր մոտեցումը։ Կարող ենք ենթադրել, իսկ իրականություն է, որ երկար ժամանակ տարիներ շարունակ ազգային ավտանգության ծառայությունը այդ գործընթացը իրականացրել է։ Եվ ահա թե որտեղ է խնդիրը և մտահոգությունը, ինչ է ստացվում։ Տարիներ շարունակ այդ ինֆորմացիան, այսպես ասած, կուտակված եղել ազգային ավտանգության ծառայությունում, և ոչ ոք այդ մարդկանց ձեռքը չի բռնել հանցանք կատարելու համար, ոչ ոք պատասխանության չի ենթարկել։ Այստեղից ամենածանր հետևություն, ազգային ավտանգության ծառայությունը հլու հնազանդ ենթարկվել է իշխանություններին, անգամ եթե նրանք հանցագործ էին կամ հանցավոր արարքի համար իրենց մարդկանց ուրեմն օգտագործում էին, և ԱԱԾ-ն ոչինչ չէր ձեռնարկում։ Որտեղ է վտանգը։ Անցավ, համարենք այսպես, հեղափոխությունը եկավ, հաղթանակեց և սկսվեցին բացահայտումները։ Միակ վտանգը կամ ամենամեծ մտահոգությունը ինձ համար կամ մեր համար այն է, որ այսօրվա ԱԱԾ-ն չդառնա այսօրվա իշխանությունների ստրուկը, այսինքն հիմա էլ, եթե աստված մի արասց է, այսօրվա իշխողները նմանատիպ հանցանքներ կատարեն, հիմա էլ այս պահին լրի այս, այսինքն ազգային ավտանգության ծառայությունը հիմա էլ այսօրվա համար, այսօրվա իշխողների համար լրի։ Ահա չարիքը, որ մենք ունեցել ենք։ ԱԱԾ-ն սեփական ինքնությունը կորցրած և մնացած կառույցները, ինչպես Նիկոլ Փաշինյանն է այսօր իրավամբասում, մենք դատավորներին չենք ասում, ու չպիտի ասենք հակառակ դեպքում, մենք կնվանվենք մեր նախորդներին։ Հիմի ԱԱԾ-ի պարագայում լրել, ուռացնել հանցագործությունը նշանակում էր մի բան՝ օգտվել այդ հանցավոր խմբի ծառայություններից, երբ ում թելերը պետք էր քաշել։ Բայց այս ամենը, այս երևույթը տեղի էր ունենում ի վնաս մեր պետությանը, ի վնաս մեր ժողովրդին։ Սա լուր հանցակցություն էր։ Իսկ մեր երազանքները հեղափոխությունից հետո շատ ավելի հեռուն են գնում։ Մենք ուզում ենք իրոք պատշաճ ու պարկեշտ երկիր ունենալ և թողնել մեր զավակներին այս տրամաբանությամբ զարգացող երկիր։ Եվ հուսանք, որ այս բացահայտումը կբերի նաև վաղվա բացահայտումներին, և ազգային ավտանգության ծառայությունը վերջ ի վերջո կգտնվի իր բարձունքներում, և այլևս կլինի մի կարմիր գիծ, որից այն կողմ ուզածդ իշխանավոր իրավունք չպիտի ունենա անցնելու։ Թեկուզ ներքին կարգով այս ամենը իրականություն դառնա, որպեսզի մենք հանգիստ լինենք, որ այսօրվա այնպես չի, չէ, որ մարդիկ փոխվեցին միանգամից, նորից մերոնք են, նորից մեր իմացած մարդիկ են, նույն հասարակարգում ապրած մարդիկ են, և շատ հնարավոր են նոր, այսպես ասած, շուստրիններ, ովքեր կփորձեն նմանատիպ կամ մի ուրիշ, այսպես ասած, հանցանքների հանցանք գործել, լինելով իշխանության ներսում։ Այ ազգային ավտանգության ծառայության գործը պիտի լինի այս նշաձողը բարձր պահել կամ այլևս թույլ չտալ, որ դա իջնի։ Իդեպ, հիմա գանք այս նշաձողի չպահելու փորձանքներին։ Մենք բազմաթիվ մեծ ու փոքր դատերի ու դատավարությունների ենք ականատես լինում և փչած գործերի։
Ես ուզում եմ հիշեցնել, այսօր բոլորը խոսում են եւ Սաստաճարերից եւ մյուսներից, բայց մի տեսակ համակ լրություն է Նորքի բանդայի հետ կապված։ Դուք բոլորը տեսել եք, հիշում եք, թե ինչ կատարվեց։ Ես ուզում եմ անդրադառնալ այնտեղ իմ ընկերներին, այսինքն պատերազմ անցած տվերքին, Վլադիմիր Արաքելյանին, Խաչիկին Ավետիսյան, Զիմին, Ապարին, ով ունենք էլի այնտեղ չմոռանամ, կրվող տվերքը այնտեղ, ուրեմն այսպիսի մի իրավիճակ էր։ Ընդամենը սկսեցին լսել ու լսել, ժամանակին բնում չխեղդել այս երևույթը եւ ուռացրեցին, չգիտեմ, ազգային ավատամության ծառայությունում հայտնի եպիսկոպոսյան կար, եւ հետո մի փչած երևույթ ներկայացրեցին մեզ, թե տեսեք, ցանկ ուզում էին իշխանության վրա գրակել։ Խոսում էին ազգային ժողով գրավելու էսիենի մասին, իրավապահները մի քանի 100 մարդու մասին էր խոսքը, բայց ընդամենը ձեր 15 թե 20 թե 30 զենքուզինամթերք էին գտել, որոնց մի մասը, այսպես ասած, հին ու ժանգոտած էին ծավեշտի շարքից էր։ Ավելի, ասենք Զիմին մեղադրում են, թե Զիմի տանից պիտի գնդացրով կրակեին նախագահի ինքնաթիռի վրա, ինչը պրակտիկորեն անհնար է։ Այնտեղ խոսում է նաև մուխայի մասին, մուխան չի կարող շարժական թիրախը խոցել, նա անշարժ թիրախի մասին է։ Այսինքն, ինչ որ մարդկանց պետք էր ուրացնել, այո, այն տարիներին բոլորը խոսում էին, կամ այն ժամանակ բոլորը խոսում էին, կներեք, այս իշխանությունին խփելու մասին, բոլորի հետ այդ զրույցները տարվել են։ Մի խուլ, այսպես հետապնդում կար նաև իմ անձի մասին, քանզի լինելով ուղիղ այդ մարդկանց ընկերը, ես նույնպես հայտնվել էի թերևս հատուկ ծառայությունների թիրախում, բայց չէի պատկերացնում, թե ինչի համար։ Պարզվում էր, զրույցները ձայնագրում են և փչում։ Բոլորը ամեն երկրորդն ասում էր, պետք է սրանց խփել, կոնկրետ անուններով կասեին, ինչ կանեին, այո, ասել են։ Բայց հիմա զավեշտալի իրողություն ունենք, գրել են, ասենք, թե Վլադիմիր Արաքելյան, Տիգրան Մեծի ռազմական խորհրդի անդամ, թե նախագահի մարդը, չեմ հիշում, մեր պատերազմ անցած ընկերը, ասենք, տակը գրված էր, չեմ հիշում, այդ ինչ-որ թղթի կտոր էին գտել, Վովա ազգային ժողով, այսինքն նա իբր պետք է գրավեր ազգային ժողովը, մի ուրիշ տեղ գրած էր, չգիտեմ, Խաչի կառավարություն, և այսպես շարունակ։ Ծիծաղի ժամերից է, որովհետև Վլադիմիր Կարապետյան լինելով Տիգրան Մեծի ներողություն, Վլադիմիր Արաքելյանը լինելով Տիգրան Մեծի ռազմական խորհրդի անդամ, իսկ Տիգրան Մեծը, այսպես ասած, մի քանի 100-ի հասնող անդամներ ունի, նույնիսկ դրանցից 20-30 տղայի չգտան, որ ձերբակային, այսինքն չէր կարող ինքն իրեն մեկ մարդը կամ 2-3 մարդը գնային և ազգային ժողով գրավեին։ Ուր էին տղերքը, ուր էի ես, ուր էին մնացածները։ Ես կարծում եմ, որ պիտի ուշադրություն դարձնել այո խափանման միջոցը փոխելուն, հեռու եմ այն մտքից, թե դե գիտեք ինչ, հենց հիմա եկեք բաց թողենք։ Իհարկե պետք է բաց թողել մի պայմանով, նախ մարդիկ նվիրյալներ են, երկրորդը զենքը չի կրակել, երրորդը փչած և սարքած երևույթները շատ են, բայց այս մարդիկ, Վլադիմիր Արաքելյանը Շահումյանի պաշտպաններից է եղել, Վլադիմիր Արաքելյանը ճանապարհ է անցել և առողջական լուրջ խնդիր ունի, և իհարկե բոլորս հասկանում ենք, որ այս ամենը, այսպես ասած, մի քիչ սազացրած բաժինը շատ է, շատ է նաև Խաչիկ Ավետիսյանի հետ կապված, ուղի խաշվով ինչ է տեղի ունեցել, եկել է այդ տղան, ես անունը ասեմ Արթուր, հա, կազմակերպիչը, ինչպես ասում են, թե քեսաբից եմ եկել, քեսաբ պիտի գնամ, Վլադիմիր Արաքելյանը, այսպես ասած, մեծ ահոգաբար զենք է տվել, թե որ գնում եք, քեսաբ վերցրեք այդ զենքը, լավ է թե վատ, բնականաբար ազատամարտիկը պահպանակ չէր նվիրելու, ինչ-որ մեկին զենք պիտի նվիրել, մանավանդ երբ խոսքը գնում է հայրենիքի մասին, լավ համարենք ապօրինների զենք զինամթերք է պահել, բայց ժողովրդական ասացվածն ասում է, գելի բնում միշտ էլ ոսկոր կգտնվի, անցած ճանապարհ է, իհարկե չեմ արդարացնում զենք ունենալու կամ պահելու երևույթը, բայց այդ զենքերը հաստատ Հայաստանի կամ, չգիտեմ, հայ իշխանության վրա չեն կրակել։
մարդասիրության խնդիր ունենք մենք, որ համառորեն չի իրականանում։ Նույնը եւ Խաչիկ Ավետիսյանի եւ ապարի հետ կապված, ովքեր լուրջ վաստակ են ունեցել սկսած տարբեր տարածքներում Հայաստանի սահմաններից եւ Արցախի տարածքներում ազատագրական մարտերին մասնակցելուց վիրավորված լինելուց, Զինը միայն 10-քանի տեղից վիրավորված է։ Եվ հիմա այս մարդիկ նստած են ինչ որ փչած մեղադրանքների մասով։ Եթե կա մեղադրանքների 5-10%-ը, ապա դա վերաբերում է նրան, որ ասում են, որ այո, պետք է սպանել այս ինչին կամ զենքով վերցնել իշխանությունը։ Տեր Աստված, ողջ Հայաստանն այդ էլ խոսում։ Հիմա իրավիճակը փոխվել, պետք է տղերքի հանդեպ համակ ուշադրություն դարձնենք եւ այս չարության եւ այսպես ասած մանտրաշի մտնոլորտից փորձենք դուրս բերել բոլորին։ Սա ուզում եմ իգիտություն ընդունեն պատկան մարմինները։ Հիմա մի քիչ էլ շատ կարճ դատական իրավիճակներին եւ դատախազին մեր հայտնի, ով ինչպես ասում են, համառում է եւ փորձում է ներկայանալ աշխարհի ամենամաքուր եւ ամենաօրինապաշտ եւ օրենքի տառը հարգող դատախազի դիրքերից։ Նախ բոլորս գիտենք, ինչպես ԱԱՀԾ-ի դեպքում սպասում էին իշխանական հրահանգների, այնպես էլ մեր դատախազությունը ուղղակի հրահանգներ է կատարել եւ մարդկանց վրա գործեր թխել։ Վերջերս ես մի դատավարության ականատես եղա, այստեղ խնդիրը միայն դատախազները չէին, իհարկե նաեւ դատավորներ, բայց այս մասին առանձին թեմայով ես կանդրադառնամ։ Ուզում եմ հիշեցնել դատախազին, թե ինչպես տղերքի բոլորի վրա սկսեցին գործեր կարել։ Անպարկեշության գագաթնակետ էր հացբերողի սպանությունը։ Դուք սպանեցիք հացբերողին։ Այո, պարզապես սպանեցիք, սպանեցիք ձեր ամմարդկային մոտեցմամբ եւ, այսպես ասած, պարժելով, անկախ նրանից հացբերողը ճիշտ թե սխալ արարքեր արել ըստ ձեզ իրավունքի տեսակետից, էսիցենից, բայց դուք մարդկային ոչինչ չդրսևորեցիք։ Ահա թե ինչն է պակասում։ Ավելին, Սամվել Բաբայանի տարբերակը, դուք գետինը չմտաք, պարոն դատախազ, ձեր դատախազները, ձեր իրավապահները գետինը չմտան, որ խաբեբայորեն գնացին, թե ինչ որ փաթաթած, ինչպես Սամվել Բաբայանն ասաց, տրուբա բերեցին, որը չեր կրակում եւ որի տեղը, որ երբեք Վրաստանից չեր էլ անցել, խափեցիք, ցույց տվեցիք, թե Վրաստանից են բերել, այլ ինչ իրականում պարզվեց, Վրաստանից չի բերված։ Այդ խողովակը կապեցիք որպես Իգլա Սամվել Բաբայանի վզին, ներողություն արտահայտությանս, եւ այսօր Բաբայան Սամվել դեռ նստած է ու դեռ ինչ որ մարդիկ մտածում են, բաց թողեն, չթողեն, չգիտեմ ինչ անեն։ Դատախազությունը եւ իրավապահները նախորդ տարիներին ընդհանրապես իշխանությունների հացկատակը դառնալով, ծաղրացում դառնալով, պարզապես հեղինակազրկեցին դատախազության եւ իրավական համակարգի, ուրեմն, ստորաբաժանումները, եւ մարդիկ այլևս, անգամ եթե որևէ հարց դուք ճշմարիտ էիք լուծում, մարդիկ չէին հավատում, որովհետեւ դուք սպառել եք մարդկանց հավատը։ Ահա ինչի շուրջ պիտի դուք պայքարեք եւ ոչ թե ձեր թշվառ աթոռը պահելու մասին մտածեիք։ Մի խոսքով, ինչպես Լորեցինի ասում, երբ ամուսնանում է եւ բազմաթիվ աղջիկներ է ունենում, մի օր տխուր կնոջն ասում է. «Այկենիկ, գոնե դու տղա լինեիր էլի, հիմա երբ պիտի դուք տղա դառնաք»։ Տղա հանուն երկրի, իրավաբան հանուն երկրի, մարդ հանուն ժողովրդի։ Եվ ոչ երբեք սպասեք, թե ասենք, այ հիմա որի նոր հին իշխանությունները հետ գան, ինձ կգնահատեն։ Թող այնպես լինի, որ ձեզ բոլորիդ գնահատեն օրենքի տառը հարգելու եւ օրենքի լինելու համար, եւ ամենակարևորը մարդասիրական հակումներ ունենալու համար։ Վերջի վերջո չի կարելի մի հավ գողացողին նստացնել, իսկ ահա 350 հոգի անվամ, այսպես ասած, ֆիրմաներ ու միլիոններ մսխողների թողնել ազատ։ Ահա այսպիսի իրականություն ունենք։ Մնացածին ուզում եմ շատ հպանցիկ անդրադառնալ, անցած նախորդ անգամ ես ասել եմ, նշանակումները, որ այսօր կատարվում են, պետք է համբերենք, տեսնենք ինչ կլինի, անկախ մեր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ մոտեցումներից, չգիտեմ, մեկը ջահել է, մեկը ահել է, թող ավյունները տեղում լինեն, եւ ես կարծում եմ, ուսուսի տված իշխանությունները կարող են ինչ որ արդյունքի հասնել, եթե նպատակն ազնիվ է, խնդիր չկա, սխալներ կարող են լինել, բայց կարևորը նպատակի ազնվությունն է։ Այս դեպքում կամ ողջանա եւ գաղափարը, եւ մեր, այսպես ասած, իշխանապողությունը կամ հեղաշրջումը թավշյա
կծառայի նպատակին եւ մենք վերջի վերջո կսկսենք քայլ առ քայլ իրականացնել մեր երազանքները։ Ինչու՞ չէ, նաեւ մեր Եռաբլուրում պարկած հանուն հայրենիքի զոհված մեր տղերքի երազանքները, մեր այն ընկերների երազանքները, ովքեր տարիներ շարունակ երազել են, որ երկրում մաքրվի ամեն ինչ, այսօր ֆիզիկապես նաեւ մեր կողքին չեն։ Այսքանը կհանդիպենք հաջորդիվ։